Հունվարի օր ուղիղ եթերում ազատության լրատվականն է։ Հազարավոր մարդկանց հոսքը դեպի հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիր այսօր շարունակվում է։ Անմար կրակի մոտ առավոտյան ծաղիկներ են դրել Հայաստանի վարչապետը, նախագահը, ազգային ժողովի նախագահն ու այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Հայաստանը շարունակում է վստահեցնել, որ հայոց ցեղասպանության ճանաչումը նախապայման չէ հայ-թուրքական սահմանը բացելու հարցում, միևնույն ժամանակ դատապարտում է Թուրքիայի ժխտողական քաղաքականությունը։ Թուրքիան չունի համարձակություն առերեսվելու սեփական պատմությանը, այսօր հայտարարել է արտգործնախարարը։ Պաշտոնական Անկարան իր հերթին հայտարարում է, թե հպարտանում է իր նախնիներով ու պատմությամբ, քանի որ այնտեղ ցեղասպանություն կամ գաղութատիրություն չի եղել։ Արտգործնախարար Զորաբ Մնացականյանի խոսքով հայ-թուրքական հաշտեցման նոր գործընթաց սկսելու համար Անկարայից հուսադրող հայտարարություններ չեն հնչում։ Այսօր ծիծեռնակաբերդի հուշահամալիրում պատասխանելով ազատության հարցերին արտգործնախարարն ասաց, որ փոխարենը չի դադարում ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը, օրինակ վերելով վերջերս Իտալիայի պատգամավորների պալատի ընդունած բանաձևը, որով երկրի կառավարությունը կոչ է արվում պաշտոնապես ճանաչել հայոց ցեղասպանությունը և խնդրին տալ միջազգային հնչեղություն։ Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը, որը ի դեպ ոչ ուղղակի քայլ է հայոց ցեղասպան մեր արդարությունը ճանաչելու, այլ նաև քայլ է ցեղասպանությունները կանխարգելելու, որովհետև դա պատգամ է, որ անպատժելիությունը չի աշխատել։ Աննախար հաշվի առնելով Հայաստանի միջազգային այս աննախադեպ բարձր հեղինակությունը, լեգիտիմությունը, նա որ է Երևանը հաշտեցման նոր գործընթաց սկսի, պարտադրի Անկարային բացել սահմանը։ Դժբախտաբար դուք վստահ եմ լսում եք և հետևում եք այն ամենին, ինչ որ գալիս է պաշտոնական Անկարայից, և դրանք շատ հուսադրիչ չեն կամ հակառակը ավելի։ Նախապայմանն է ցեղասպանության ճանաչումը այդ հարցում։ Երբևէ չենք ասել, որ դա նախապայման է։ 100 տարի անց ինչով եք բացատրում ժխտողականությունը Անկարայի։ Գիտեք, ամենաբարդ հարցն եք տալիս, որովհետև ուղղակի չի տեղավորվում, թե որքանով անհնար է, որքանով այդ քայլը անելը, առերեսվելը պատմության հետ, այդ համարձակություն ունենալը, այդ մարդկության հանդեպ այդ պատասխանատվությունը ունենալը, որքանով է դա խոչընդոտ իշխանությունների համար, դա ամենամեծ խնդիրն է, ամենամեծ հարցն է, որ եթե որևէ մեկը պատասխան ունի, բայց սա նաև պատգամ է, որ ցեղասպանությունը հաղթահարելը, մենք որպես ժողովուրդ ունենք ցեղասպանությունը հաղթահարելը։ Ազգային ժողովի փոխնախագահ իշխանական Իմ քայլի անդամ Ալեն Սիմոնյանը եւս լավատես չէ, որ Անկարայի հետ երկխոսության նոր հնարավորություն կա։ Պարոն Սիմոնյան, ձեր կարծիքով ֆուտբոլային դիվանագիտությունն ինչու տապալվեց։ Որովհետեւ ի սկզբանե ես չէի կարծում նույնիսկ այն ժամանակ, որ հնարավոր է Թուրքիայի հետ այդ ճանապարով որևիցե հաջողության հասնել, հաշվի առնելով, որ որևիցե դիվանագիտություն սկսելու համար Թուրքիան բազմիցս տարբեր հնարավորություններ է ունեցել, ըստիս դա ի սկզբանե տապալման էր դատապարտված, դա իմ կարծիքն է։ Նույնը կարելի ասել հիմա, եթե Երևանը հաշտության ձեռք մերկնի։ Կարծում եմ մեր դիրքորոշումները շատ չեն փոխվել և մեր դիրքորոշումը բազմիցս հնչեցվել։ Ճանաչումը նախապայման չէ, սահմանները բաց։ Նախապայմաններով այս հարցում երբևիցե չենք խոսել։ Այսօր ծիծեռնակաբերդեր եկել Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին, թեև Վաշինգտոնը պաշտոնապես չի ճանաչել հայոց ցեղասպանությունը, դիվանագետն ասաց, որ ամերիկյան կողմը պատմական իրողությունը չի ժխտում։ Այսօր մենք հիշատակի և հարգանքի դուրք ենք մատուցում։ Միացյալ Նահանգներում իմ հաստատման լսումների ժամանակ ես նշել եմ և նորից կնշեմ, որ Միացյալ Նահանգներն այս պատմական դեպքերը պատմական իրողությունը չի ժխտում։ Եվ այնինչ տեղի է ունեցել 1915 թվականին, դա 20-րդ դարի խոշորագույն վատ թարագույն վայրագություններից մեկն է։ Եվ մեզ շարունակում է ոգևորել տոկունությունը, որ մենք տեսնում ենք հայ ժողովրդի մոտ։ Շնորհակալություն։ Արտգործնախարար Զորաբ Մնացականյանն այսօր նաև Ղարաբաղյան բանակցություններին անդրադարձավ, ոչ հաստատելով, ոչ էլ հերքելով, որ Ալիև Փաշինյան հաջորդ հանդիպումը կարող է տեղի ունենալ Վաշինգտոնում։
Նախարար, տեղեկություններ եկան Բաքվից Ալիև Փաշինյան հանդիպումը Վաշինգտոնում է տեղի ունենալու, շտապել էին, թե սուտ է դա։ Նման տեղեկություն չէ, Ալիև Փաշինյան հանդիպում չի հայտարարվել, հայտարարել դու գիտեք, որ մենք հանդիպել ենք Մոսկվայում ամսի 15-ին, և մենք քննարկել ենք, թե հաջորդ քայլը ինչպես է լինելու, և մոտավորապես ուրվագծել ենք, թե որտեղ կարող է լինել, և ինչպես կարող է լինել, և երբ կարող է լինել։ Հիմա մենք քննարկել ենք, որոշ Ես համանախագահներին և երկու նախարարներին է վերաբերվում, յուրաքանչյուրը պետք է ճշտի հանդիպումից հետո պետք է ճշտի, թե ինչպես է հնարավոր ֆիքսել այդ ժամկետները, և հետո կհայտարարենք, այո, հնարավոր տարբերակները, գիտեք, որ տեղի են ունենում հանդիպումները տարբեր մայրաքաղաքներում, ներառյալ համանախագահ երկրների մայրաքաղաքներում, բոլոր տարբերակները բաց են, բայց ճիշտ է, որպեսզի մենք բոլորս պայմանավորվում ենք, հետո միասին հայտարարենք, ինչպես որ արել ենք։ Պարոն նախարար, վերջինը Զախարովան ասում է, որ Ռուսաստանի առաջարկներով տարբերակն է հիմա բանակցային սեղանը։ Ռուսաստանի առաջարկներով տարբերակը ենթադրաբար Լավրովյանն է, ես ճիշտ ասած, այն ինչ որ մենք արտահայտել ենք հայտարարության մեջ, դա արտահայտում է այն, ինչ որ մենք քննարկել ենք։ Ես լրացուցիչ մեկնաբանության կարիք չեմ ունեցել անելու, որտեղ ամենը արտահայտված է փաստաթղթում, որը մենք միասին համաձայնվել ենք, և միասին սա մեր միասնական սեփականությունն է այս հայտարարությունը, և այնտեղ ամենը ասված է, որ մենք քննարկել ենք կողմերի տարբեր մոտեցումները և տարբեր այսպես դիրքորոշումները, սա բնական է, սա փաստ է, բայց որևէ փաստաթուղթ մենք այսօր այս փուլում չենք քննարկում։ Օրեր առաջ Զոհրաբ Մնացականյանի հետ հանդիպումից հետո նրա ադրբեջանցի պաշտոնակից Մամեդյարովն ասել էր, թե քննարկում է եղել 2016 թվականին Ռուսաստանի կողմից ներկայացված ծրագրի հիման վրա։ Ապրիլ 24-յան ամենամյա ուղերձով է հանդես եկել Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը, ամերիկյան իշխանությունների համար արդեն ավանդական դարձած մեծ եղերն արտահայտության բնութագրելով հայոց ցեղասպանությունը։ Այսօր մենք հիշում ենք մեծ եղերն ու հարգում ենք նրանց հիշատակը, ովքեր տառապել են 20-րդ դարի վատթարագույն զանգվածային վայրագությունների ժամանակ։ Օսմանյան կայսրության գոյության վերջին տարիներին 1.5 միլիոն հայեր արտաքսվեցին, կոտորվեցին և իրենց մահը գտան գաղթի ճանապարհին։ Այս հիշատակի օրվա կապակցությամբ ես կրկին միանում եմ Ամերիկայի հայ համայնքին ու համայն աշխարհի հայությանը, սկալով բազմաթիվ անմեղ զոհերի հիշատակը։ Մենք ողջունում ենք ցավալի անցյալի փաստերն ընդունելու և դրանց հետ հաշվի նստելու հայերի ու թուրքերի ջանքերը։ Մենք կանգնած ենք հայ ժողովրդի կողքին, ոգեկոչելով մեծ եղեռնի ժամանակ կորսված կյանքերն ու վերահաստատում ենք մեր հանձնարությունը կառուցել ավելի խաղաղ աշխարհ, ասված է Թրամփի ուղերձում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանն այսօր Հայաստանին կոչ արել բացել արխիվները։ Ճշմարտությունը գտնելու նպատակ ունեցողների համար մեր արխիվներն ամբողջովին բաց են, թաքցնելու բան չունենք։ Մենք բացել ենք մեր արխիվները։ Հայաստան, դու էլ ունես, դուք էլ բացեք։ Եթե երրորդ երկրներում կա, նրանք էլ թող բացեն, թող պատմաբանները գան, աշխատեն, հետո էլ մենք քաղաքական գործիչներս կխոսենք։ Ճշմարտությունն իմանալ ցանկացողների համար մեր արխիվների դռները լիովին բաց են, կրկնել է Թուրքիայի նախագահը։ Ինչպես նշեցինք, Հայաստանի վարչապետը, նախագահը, ազգային ժողովի նախագահն ու այլ բարձրաստիճան պաշտոնյաները այսօր ծիծեռնակաբերդի հուշահամալիր են գնացել վաղ առավոտյան։ Ժամը 17-ին կուսակիցների և թորան հետ հուշահամալիր է գնացել նաև Հայաստանի 3-րդ պաշտոնաթող նախագահ Սերժ Սարգսյանը։ Լրագրողների համար ջանքերը, ճեպազրույց ունենալ Սարգսյանի հետ, արդյունք չեն տվել։ Բաց եք, տեղ եք ճանապարհը։ Բաց եք, որ լսեր բաները։ Ես ուզում եմ ասել, որ
նոր ինչ ուսակիցների հետ նրանք ուսում են ուսակիցները։ Ճանապարհ եք բացում, ունի նկարում եք, բայց ճանապարհ եք բացում, որ մոտենա։ Ճանապարհ։ Ան դեսլագի սպասը։ Արոն նախագահ, հաստատում եք, որ ռուսական լրատվամիջոցներին հարցազրույց եք տվել։ Բոլորի շնորհակալ եմ, թող գնանք կա։ Երբ սպասենք ձեր ելույթին հրապարակային, պարոն Սարգսյան։ Մի րոպե բաց անցնենք, գնանք։ Ազգային ժողովի նախկին նախագահ Գալուստ Ծահակյանը հայտարարել է, որ Սերժ Սարգսյանը երբեք չի սխալվել, հիշելով 1 տարի առաջ Սարգսյանի հրաժարականի տեքստը։ Ժամանակը կգա եւ ինքը կխոսի։ Ես 1 տարին բավարար ժամանակ չէ։ Ես համար ամեն օր է ժամանակ։ Իսկ երրորդ նախագահի համար վերջին նրա խոսքերը մենք հիշում ենք, արդյոք ինչ-որ բան փոխվել է։ Դրանց մասին հետագայում ինքը կպատասխանի։ Պարոն Սարգսյան, գուցե նա դեռ կարծում է, որ ինքը սխալ է, դրա համար չի խոսում, սպասում նա Սարգսյանը երբեք չի սխալվում։ Նա է հայտարարել, որ ինքը սխալվեց, ոչ Նիկոլ Փաշինյանը հայտարարել, երբ երբեք չի սխալվում։ Հայտարարել է հրաժարականի տեքստում։ Դուք կարտացել եք նրա 2018 թվականի ապրիլի 23-ի հրաժարականի տեքստը։ Ես կարծում եմ, հնարավոր է հայկական ալեգորիաները, մոտեցումները, այս ամեն ինչը պիտի կարողանաք տիրապետել, որ մտածեք, ով ինչ է ասում եւ ինչ սկզբում։ Իսկ նոր խորհրդարանի աշխատանքը ինչպես է գնահատվում։ Չեմ նայում, որովհետեւ կարծում եմ, որ հլա դեռևս խորհրդարան չէ, երբ կդառնա խորհրդարան, կնայեմ անպայման։ Իսկ ինչ է նման եզրակացության տեղ տվել։ Խորհրդարության պակաս ունեն, թե այլ խնդիրներ կան խորհրդարանում այս միամ։ Բոլոր ներկաները մեծ մասը ժողովուրդը ընտրել է Նիկոլին, իրանք եկել են խորհրդարան։ Հիմա պիտի տեսնենք այս մարդիկ քաղաքականության հետ ոնց են վերաբերվում և ինչպես են արտահայտում իրենց մտքերը։ Հայաստանի գլխավոր դատախազը բացառել է այն հավանականությունը, թե երկրում որևէ մեկի դեմ կարող է քրեական գործ կարվել։ Նա խոսել է մասնավորապես պետական վերահսկողական ծառայության կասեցված լիազորություններով պետ Դավիթ Սանասարյանի գործի մասին։ Սանասարյանի փաստաբանը օրերս հայտարարել էր, որ Դավիթ Սանասարյանի դեմ շինծու գործ է կարվում։ Ինքը Դավիթ Սանասարյանը այսօր զերծ է մնացել հարցին պատասխանելուց, թե շարունակում է համարել, որ իր դեմ հարուցված քրեական գործը շինծու է։ Պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանի գործը ԱԱՀ-ից քնչական կոմիտե տեղափոխելու համար պետք է հիմքեր լինեն, լրագրողների զրույցում հայտարարեց գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Սանասարյանի փաստաբանն է օրերս դիմել դատախազություն, խնդրելով գործը ԱԱՀ-ից տեղափոխել քնչական կոմիտե։ Քնչական մարմինների փոփոխության համար մենք պետք է
Այսինքն այսպես կոչված բացարկի ինստիտուտի գոյության համար հիմքեր ունենանք։ Երբ կլինեն այդպիսի հիմքեր, ուրեմն դա կիրացվի, չեն լինի այդպիսի հիմքեր, ուրեմն դա չի իրացվի։ Թավշյա հեղափոխության առանցքային դեմքերից Դավիթ Սանասարյանը անցած շաբաթ որպես մեղադրյալ ներգրավեց հեմոդիալիզի քրեական գործով պաշտոնական լիազորությունները չարաշահելու համար։ Նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Ըստ ազգային անվտանգության ծառայության, Սանասարյանն իր աշխատակիցների կողմից փաստացի կառավարվող ընկերությանը օժանդակելու նպատակով չարաշահել է պաշտոնական դիրքը, չի կատարել իր ծառայողական պարտականությունները։ Ինքը Սանասարյանը ավելի վաղ մեղադրանքը շինծու էր որակել։ Նրա փաստաբան Ինես Ապետրոսյանն էլ հայտարարել էր, թե պաշտպանյալի դեմ գործ են կարում։ Նրա դեմ կեղծ ցուցմունքներ են տրվել, այդ թվում պետական վերահսկողական ծառայության աշխատակիցները, ազատությանն ասել է փաստաբան Ինես Ապետրոսյանը։ Գործով որպես մեղադրյալներ անցնում են Սանասարյանի երկու անմիջական ենթակաները։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն այսօր վստահեցրեց, որևէ մեկի նկատմամբ գործ չի կարվում։ Բացառված է, որևէ մեկի նկատմամբ գործ կարվի։ Ընդհանրապես մոռացեք այդ արտահայտությունը։ Չկա այդպիսի բան։ Դավիթ Սանասարյանը կարճ խոսեց քրեական գործից հայտարարելով. Ես նախորդ ռեժիմների դեմ կռիվ եմ տվել ու երբևից էլ իրենց չի հաջողվել իմ մեղավորությունը, որից է գործում ապացուցել։ Ես շարունակում եմ մնալ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի և պայքարել հանուն, ազատ, արդար ու անկախ Հայաստան։ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանը լրագրողների հետ զրույցում այսօր խուսափել է պատասխանել հարցին. արդյոք Հայաստանում այսօր կան քաղաքական բանտարկյալներ, թե ոչ։ 2015-ին ընդունված սահմանադրության հեղինակներից մեկը համարվող Թովմասյանը նաև չի ընդունել, թե սահմանադրական փոփոխությունները դեր են խաղացել անցյալ տարի Հայաստանում եղած ճգնաժամում։ Պաթոմասյան հենց Քոչանի կողմնակիցներն են անդադ պնդում, որ Քոչանի քաղալաձյալ է, Հայաստան դատական համակարգը անկախ չէ, ձեր կարծիքով գործող իշխանությունը ճնշում գործադրում է։ Ես չեմ կարող այդ հարցին ընդհանրապես պատասխանել։ Ձեր վրա ճնշում գործադրվել է։ Ոչ, երբեք։ Իսկ քաղաքական քաղալաձյալ կա Հայաստանում, դուք դրա մասին կիմանաք։ Քաղալաձյալ կա Հայաստանում, քաղաքական բանտարկյալ։ Իմ պաշտոնը բացառում է ընդհանրապես նման հարցերի պատասխանը։ Պաթոմասյան, իսկ գործող իշխանության հետ դիսկոմֆորտ զգում եք աշխատելիս։ Բացառում։ Եվ կարող է ինչ-որ պահի ձեր հրաժարականի Բացառում, ճիշտ, արդեն իմ պաշտոնավարման 1 տարին էլ անցել է եւ այդ հարցը կարծում եմ այլևս չպետք է նայել։ Իսկ ինչպես են հարաբերությունները, ջերմ են, բարևում եք միմյանց։ Բնականաբար, բնականաբար, եւ բարևում ենք, եւ հումոր ենք անում։ Թոմասյան, ձեր մեղքի բաժինն ունեք անցած տարվա ճգնաժամի համար։ Ինչ են նշանակում, եթե ասեք, ինչ է մեղք։ Որ երկու շաբաթ չէր խորհրդարանը, չէր կարողանում վարչապետ ընտրել, մեծամասնությունը նախորդ իշխանություններ պահպանել, բայց հեռացրել էին վարչապետ։ Դա դիունեք ապա ոչ։ Պաթոմասյան, քանի որ հեղափոխության 1 տարին է եւ հիմնականում անփոփոխ գնահատականներ են հնչում, այ ձեր կարծիքով ինչ է փոխվել Հայաստանում ձեր գնահատականը եւ Սերսար ՀՀԿ-ի հեռացումը։ Ես կարծում եմ ճիշտ է արված, որ սահմանական դատարանի մասին շատ հստակ գրված է, որ սահմանական դատարանի դատավորը Պիապովի քաղաքական զսպվածություն եւ չեզոքություն։ Իմ ցանկացած դիրքորոշում կլինի սահմանական դատարանի մասին օրենքի այդ նորմի խախտում։ Բան Թոմասյան, ապրիլ-մայիսը անցած տարվա ցույց տվեցին, որ սահմանադրությունը Սերժ Սարգսյանի համար էր գրվել։ ՄՀԿ խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանն այսօր իրեն համեմատել է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հետ, նշելով, թե աշխարհում կան հաջողված քաղաքական գործիչներ, որոնք նաև խոշոր սեփականատերեր են։ Ծառուկյանը կրկին հերքել է իշխանական Իմ քայլի պատգամավոր Հայկ Գևորքյանի պնդումը, թե Ծառուկյանը $200,000 է ձեռք բերել Արարատ ցեմենտ գործարանը։ Ուրեմն ինքը շատ փոքր մարդ է, ինքը իր լրագրողական թողնել լրագրողությամբ զբաղվի, ես ուզում եմ ասել, որ ամբողջ աշխարհում հաջողակ քաղաքական գործիչները դա սեփականատեր են։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը հակադարձում է իշխող Իմ քայլի խմբակցության պատգամավոր Հայկ Գևորքյանի դիրքորոշմանը, թե ԲՀԿ-ն պետք է որոշի կամ բիզնեսով է զբաղվելու կամ քաղաքականությամբ։ Հայկ Գևորքյանը ոչ պատգամավոր դառնալը լրագրող էր, լուսաբանում էր տնտեսական ոլորտը։ Ասում եմ, ամբողջ աշխարհում հաջողված քաղաքական գործիչներից Բերլուսկոնին եւ Տրամփը բոլորդ էլ գիտեք, եւ ի՞նչ չեմ ուզում անդրադառնամ հետ։
Հայ Գևորգյանի այս հայտարարությանը նախորդել էր ազգային ժողովում ներկրվող ցեմենտի վրա տուրք սահմանելու նախագծի թեժ քննարկումը։ Գևորգյանը խորհրդանի ամբիոնից հայտարարել էր, որ 17 տարի առաջ Արարատ ցեմենտ գործարանը Ծառուկյանը ձեռք է բերել 200 000 դոլարով, երբ կային 35 միլիոն դոլարի ներդրումային ծրագրեր, որոնք մերժվեցին։ Հայտարարությունից վրթովված Ծառուկյանը իշխանական պատգամավորին հակադարձել էր, թե եթե կարողանա ապացուցել այդ գնով է ձեռք բերել գործարանը, այն կնվիրի պատգամավորին։ Հարցին խոստումն ուժի մեջ է, թե մտափոխվել է։ Գագիկ Ծառուկյանը պատասխանեց իր թիմակից Միքայել Մելքումյանին հղումանելով. Այո, իր տեսակետն է հայտնի, եւ ես դրա համար ասացի, որպես Ծառուկյան, եթե այդպես լինի, ես դա նվեր եմ տալիս։ Դուք տեսակ, որ Մելքումյանը ներկայացել է, դա ոչ թե 200 000, այլ դա ասենք թե չեմ իմանում, քանի միլիոն է եղել, դեռ ավելին է եղել։ 200 000-ը եղել է, ովքեր այդ բոլոր պարտքերը կփակեն, որ կտրել են եւ հասանքները, եւ գազը, եւ ասենք թե ցեմենտի մանավանդ Արամ Սարգսյանի դուրս գալու հետո գործանը բաբշե անմիջական վիճակում է կայացել։ Երկու տարի մնացել է առանց, ասենք թե ես իմ ովա կառավարը։ Դա համար բոլորը գնացեք, նայեք, ես նոր չեմ ասում, եղել են գործաներ, որ այդ գնով թող գնան դրա հետևից։ Ներկրվող ցեմենտի վրա տուրք սահմանելու նախագծի քննարկման ժամանակ ազգային ժողովում ԲՀԿ-ական պատգամավորների, այդ թվում Ծառուկյանի աննախադեպ ակտիվությունը մեկնաբանվեց որպես սեփական բիզնեսի Ծառուկյանի ընտանիքին պատկանող Արարատ ցեմենտ գործարանի շահերի պաշտպանություն։ Մինչդեռ սահմանադրության պատգամավորին արգելվում է զբաղվել բիզնեսով։ Ծառուկյանը իրեն սեփականատեր է համարում եւ կարծում է, որ շահերի բախում չկարող են ստիրում։ Ուրեմն այնտեղ շահերի պաշտպանություն չեղել, եղել աշխատողների շահերը։ Մենք ասել ենք այսօր հիմնական խնդիրը, որ հենց այդ աշխատողներն իմանան, որ մեր համար միևնույնն է, ինչ օրենք կընդունեն։ Կարևոր այդ ընդունողը հենց ասենք թե հանձնաժողովն է։ ԲՀԿ առաջնորդ օրեր առաջ ամփոփելով հեղափոխության 1 տարին դժգոհել էր իշխանության աշխատանքից, շեշտել էր Փաշինյանից է միայն գոհ։ Հայտարարել էր, թե կառավարության տնտեսության զարգացման տեմպերն իրեն չեն բավարարում։ Անցած շաբաթ Ծառուկյանը հանդիպել էր Նիկոլ Փաշինյանին։ Հարցին հայտնել է իր դժգոհության մասին եւ ինչ խորհուրդներ է տվել գործադիրի ղեկավարին, Ծառուկյանը պատասխանեց. Ոչ թե խորհուրդներ, պարոն վարչապետին, հիմնական խնդիրը ես նոր չեմ ասում, այսօր ամեն մի պատասխանատու ամեն ոլորտի պետք է լիարժեք ինքը զգա տվյալ ոլորտի, ոնց ասեմ, առավելությունը, արդյունավետությունը, որ ասենք տվյալ ոլորտի պատասխանատուն լիարժեք ինչ որ մի բան փոխեց մարդկանց կյանքում։ Վարչապետը հետ հանդիպենք ունեցել ներդրումների համար, ինչ որ միասնական, այո, կազմակերպենք ու բոլոր հարցերը, ինչ որ մենք քննարկել ենք, բոլորը լուծում աստացել։ Վարչապետը հիմնականում ասում է, որ հարցով, որ ինչ որ բողոք ասել, բողոք կադիմում են, պետք է գնա ստուգեն, գնա նա, եւ դա միանշանակ մենք կողմ ենք։ Բայց այսօր այս 1 տարի է, որևէցե մեկի կյանքում կամ փոփոխություն, ես չեմ ասում փոփոխություն չկա, բայց տնտեսական, սոցիալական փոփոխություն չկա։ Իսկ հիմնական խնդիրը նորից մարդիկ պատրաստվում են արտագաղթ։ Երեք ամսում էլ հնարավոր, աղջիկ ջան։ Այսօր Հայաստանում ապրում է Թուրքիայում ծնված ու ցեղասպանության չարչարանքներով անցած ընդամենը 7 տարեց, նրանցից մեկն Արագածոտնի մարզի Թաթուլ գյուղի բնակիչ է։ 100 տարուց ավելի ապրելը բարդ գործ է համարում։ Երկար ու ձիգ 109 տարիներից նրա համար երջանիկ են եղել միայն կյանքի առաջին 5 տարիները, երբ դեռ բնակվում էր Կարսում։ Արագածոտնի մարզի Թաթուլ գյուղում է ապրում Գույն Ամարխոսյանը, Ղարսեցի Նազարեթ եւ Հայկանուշ Նազարեթյանի աղջիկը, ուղիղ 109 տարեկան է, երբ նրան ասացինք, որ արևմտյան Հայաստանում, Թուրքիայում ծնված ու ցեղասպանության չարչարանքներով անցած իր բախտակիցներից Հայաստանում ընդամենը 7-ն են մնացել, ապշեց։ 7 հոգի են մնացել։ Վայ։ Բա Գույնատատիկը հիմա արդեն շատ բան պատմել չի կարող, որսում է միայն որդու եւ հարսի ձայները։ Տեսողությունից էլ 5 տարի առաջ է զրկվել, բայց միտքը շատ պարզ է։ 100 տարի ապրելը հեշտ է, տարիքը թեթևորեն կրճատում է։ 100 տարի ապրելը գոլա է։ Ինչ է գոլա։ Հեշտ է, գոլա է։ Գոլա։ Գոլայ թուրքերեն։ Գյուղում տանը Գույնատատիկին բոլորը աբա մեծ մայր են կանչում։ Աբա, հա, դու քո ծնված թիվը հիշում ես, չէ՞։ Ո՞ն թիվը։ Քո ծնված, քո ծնված։ Հա, ծնվել է 1910 թվականին Կարսի Նախիջևանում, 5 տարեկանում ծնողների ու եղբայր քույրերի հետ բռնել է գաղթի ճանապարհը։ Ինչու՞, հիշեց, թուրքը հանգիստ չէր տալիս։ Աբա, հե, ձեզի ի՞նչ ստիպեց, որ ընդեիս փախակ, ինչի՞ թողիկ եկակ։ Նախիջևան։ Հա։ Նախշվան բալատանը ստիպեց ես արդեն լատքի թյուրքը մեզի լազատ ու համցեր տալում։
Արփաչայը, Ախուրյան գետն անցել են մինավակով, հարազատների մի մասը Կարնանային վարարատ ջրերում է մնացել։ Ինքը ծնողների հետ կորցրած հայրենիքին մոտ են ապաստան գտել, որ հարմար առիթի դեպքում հետ վերադառնան։ Ջրից որոնց ա քուր կնացիկ։ Ջրից անքան չսկնացիկ։ Մանտաշ։ Հենց մանտաշ կնացիկ։ Հա։ Թորնիկ Մարկոսյանն Աբայի փոքր որդին է, ինքն էլ կինն էլ, ասում են, տատիկն իր 109 տարվա ապրածից երջանիկ միայն կյանքի առաջին 5 տարիներն է համարում, երբ դեռ կարսում էր իրենց կանաչ գյուղում, հետո միայն չարչարվել է։ Կյանքից միա լավ ուրախ բան հիշում ես։ Չէ, չէ։ Երբ եմ լավ բան տեսել հիշեմ։ Գույնատատիկի ծնողներն այստեղ մահացել են, երբ ինքը դեռ մանկահասակ էր, գաղթի տանջանքներին էլ գումարվել է որբությունն ու հորեղբոր անհաջող կնոջ վերաբերմունքը, ինչու իրեն 13 տարեկանում ամուսնացրին, ասում է, ավել հաց էի ուտում։ Այ պարաժանիս, պարող չուներ։ Հա։ Ավր, աստի բերդ։ Հա, մեկը դոր հաս չերք ու կերածը, ինչ կարը դրա մեջ։ Բալաջե, նորից զարդերս ետ տվեցիք։ Ամուսինն էլ Նախիջևանցի էր հայրենակից ու բախտակից Վարդգես Մարկոսյանը, միասին տեղափոխվել են Թաթուլ գյուղ։ Գույնատատիկը 5 երեխա է մեծացրել, անընդհատ աշխատել, բուրդ մանել, աթար պատրաստել, անասուն պահել, հետո էլ մեծացրել իր բոլոր թոռներին, ծոռներին, թորան թոռներին։ 60 հատ թորի, թորունի, թորունի, ծորունի։ Հա, թոր, թոր, հա, թորի, թոր, 13-ը թորի, թոր ունի։ Հիմա բան նրանցից միայն ջերմություն է ստանում և չի զարմանում, փոխատուցում են, ասում եմ։ Շատ, շատ լավ պայում են, հիանդ բան է, փոխն է երտալում, ահա։ Բայց Աբային, որքան էլ գուրգուրեն, անցյալի ցավերը մոռանալ չկա։ Լսում է, որ ամուսնուց ենք խոսում, արագ միջամտում է, ամուսինն էլ իրեն չուրախացրեց։ Քո մարդուց, հայգից, գոյեիր։ Ոչ բախտ եմ ունեցել, Բալաջան։ Ոչ բախտը հնդերիտ եմ, բան հասկացել։ Բայն չու են ծմբե տար, տար, աշար, աշար։ Այ մեր, ես չեմ իշում, հայիկը կեզի հեշ մի անգամ ծեծել է։ Հարյուր հազար անգամ։ Բայց ես չեմ տեսի, էդ ուրեմը ջայել վաղ տեղ է։ Ջայել վաղ խոտեսի թե ատատ նորդիմ։ Տնեցիներն ասում են, ախր հանգուցյալը լավ մարդ է եղել, բայց որբ մեծացած աբան միշտ ավելին է ուզել։ Հիմա էլ 109 տարեկանում այնքան է մանկացել, որ իր չվայելած հայրիկ, մայրիկ, քույրիկներին է ուզում։ Ապ, էնա կամ ինչ խեիր ասում, ով որս մի աղբեր ասում, ես աղ եմ քաշում, ով որ մեր ասում, ես աղ եմ քաշում, ով որ հեր ասում, ես աղ եմ քաշում, հեշ մի բան չունեմ։ Գույնատատիկը սրտից բացի ցավող ուրիշ տեղ չունի, քնում է օրը ուղիղ 22 ժամ։ Ապա ինչ կուտես ասում։ Մարոզնի չես ուտես, սիրում ես մարոզնի։ Կյանքի միակ քաղցրությունն Աբայի համար մնացել է պաղպաղակը, որ չի ուշանում։ Եվ թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ օրվա միջազգային լրահոսին։ Հյուսիսային Կորեայի պետական հեռուստաընկերությունը տեսանյութ է հրապարակել, թե ինչպես են քաղաքացիները և զինվորականները երկաթուղային կայարանում ճանապարհում երկրի առաջնորդ Կիմ Չեն Ինին։ Կիմ Չեն Ինը կայարանը ժամանում լիմուզինով։ Քաղաքացինները միանման ծաղկեփնջեր են ոգևորությամբ թափահարում։ Զինվորականները պատվոպահակախմբով դիմավորում են նրան։ Հյուսիսային Կորեայի առաջնորդը մեկնում է Վլադիվաստոկ, որտեղ ապրիլի 25-ին հանդիպելու է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Կիմ Չեն Ինը ճամփորդում է զրահագնացքով, նա օթանավ չի նստում։ Հյուսիսային Կորեա և Ռուսաստանի սահմանին նրան նաղ ու հացով ջերմ դիմավորել են, նա արդեն հասել է Վլադիվաստոկ, որտեղ նրան դիմավորել են զինվորական պատվո արարողակարգով։
Ապրիլի 25-ին Վլադիվաստոկում Կիմ Չեն Ընի հանդիպումից հետո հաջորդ երկու օրերին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Չինաստանում մասնակցելու է ճանապարհների հեռահաղորդակցության ուղիների զարգացմանը նվիրված միջազգային համաժողովին։ Չինաստանի նախագահ Սի Ցինփինը հանդիպումներ է ունենում համաժողովին մասնակցելու նպատակով Պեկին ժամանած առաջին հյուրերին։ Նա հանդիպել է միջազգային արժույթի հիմնադրամի ղեկավարներին, Չիլիի, Մոզամբիկի առաջնորդներին։ Ընդհանուր առմամբ նախատեսվում է, որ 37 երկրների նախագահներ առաջնորդներ են մասնակցելու գոտի և ճանապարհ կոչվող համաժողովին։ Սա Չինաստանի նախագահի նախաձեռնությունն է, որի նպատակը Չինաստանը Եվրոպային կապող պատմական մետաքսե ճանապարհը վերականգնելն է, նոր ուղիներ, նոր հնարավորություններ օգտագործելով զարգացնել հաղորդակցությունները Չինաստանի և աշխարհի միջև։ Միացյալ Նահանգներ այս համաժողովին մասնակցում է ցածր մակարդակի ներկայացուցիչներով։ Մեքսիկայի ներքին գործերի նախարար Օլգա Սանչեսը ասել է, որ այս տարվա առաջին 3 ամիսների ընթացքում շուրջ 300 000 միգրանտներ են Մեքսիկայի տարածքով մուտք գործել Միացյալ Նահանգներ։ Estima que durante los primeros 3 meses de este año han transitado por México cerca de 300,000 personas. Նա նշել է, որ միգրանտների հոսքում փոփոխություն կա։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը սպառնացել էր փակել Մեքսիկայի հետ սահմանը, եթե հարևան երկիրը քայլեր չձեռնարկի միգրանտների հոսքը դեպի ԱՄՆ զսպելու համար։ Մեքսիկան սառեցրել է վիզային լիբերալ ռեժիմը, սկսել է փակել միգրանտների ճանապարհը և որոշ դեպքերում նրանց բերման ենթարկել։ Մյանմարում առնվազն 50 մարդ է զոհվել նեֆրիտի հանքի փլուզման հետևանքով։ Աղետից հետո նկարահանված առաջին տեսանյութերը ցույց են տալիս փլուզումից հետո դեպքի վայրում հավաքված մարդկանց և փրկարարների։ Ըստ Reuters-ի վերլուծաբանների, յուրաքանչյուր տարի Աֆրիկայից միլիարդավոր դոլարների ոսկու մաքսանենգություն է կատարվում։ Ոսկին մաքսանենք ճանապարհներով Աֆրիկայից հասնում են Արաբական Միացյալ Էմիրություններ։ Փորձագետները ճշգրիտ թվեր դժվարանում են ասել, բայց հայտնի տվյալներով, հարկային և մաքսային մարմինների հայտարարություններով, Արաբական Միացյալ Էմիրությունները 2016 թվականին 15 միլիարդ դոլարի ոսկի են ներմուծել աֆրիկյան 46 երկրից։ 7 միլիարդ դոլարը ստացվել է այդ ցանկի 25 երկրներից, որոնք հայտարել են, թե ոսկի չեն արտահանել Արաբական Միացյալ Էմիրություններ։ Նրանց պաշտոնական տվյալներում, պաշտոնական վիճակագրությունում նման արտահանումը բացակայում է, չկա։ Տնտեսագետները նշում են, որ անհամապատասխանությունը խոսում է մաքսանենգության մեծ չափերի մասին։ Աֆրիկյան պետությունները տուժում են դրանից, օրինական եկամուտներ, հարկեր, մաքսավճարներ չեն ստանում։ Այս ժամին նախատեսել էինք այսքանը։ Նուրերի հաջորդ և հիմնական թողարկումը ժամը 20:00-ին է։ Ցտեսություն։